Փետրվարի 6-ին ժամը 13:25 պաշտպանության նախարարության Էն Զորամասի պահպանության տեղամասի մարտական դիրքի կացարանին կից տեղադրված տնակում դեռևս չպարզված հանգամանքներում բռնկված հրդեհի հետևանքով մահացել է պայստազորային Արթուր Վարուժանի Գրիգորյանը։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունից։ Հրդեհը մեկուսացվել և մարվել է, այլ տուժածներ չկան, դեպքի հանգամանքներն ամբողջովին պարզելու նպատակով ընդունում է քննություն։ Պաշտպանության նախարարությունը վշտակցում և զորակցություն է հայտնում պայստազորային ընտանիքի անդամներին և հարազատներին։ Հայաստանում ԵՄԱ առաքելության ղեկավար Մարկուս Ռիտերն ընդունել է Հայաստանում Բելգիայի արտակարգ և լիազոր դեսպան Էրիկ դե Մուինքին։ Դեսպանը պարեկություն է իրականացրել Եղեգնաձորից դեպի Վայոց ձոր սամանամերձ շրջաններում։ Հիշեցնենք, որ Բելգիան նախագահում է ԵՄԱ խորհուրդը։ Հայկական կողմը հնարավոր է համարում Մարտին Շվեցարիայում Հայաստանի և Ադրբեջանի ազգային ժողովի խոսնակների հանդիպումը։ Այս մասին հայտնել են ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գրասենյակից։ Փետրվարի սկզբին միջխորհրդարանական միության գլխավոր քարտուղար Մարտին Չունգոնգը հայտարարել էր, որ Մարտին կայանալիք միության հաջորդ վեհաժողովի շրջանակում նախատեսվում է անցկացնել Հայաստանի և Ադրբեջանի խորհրդարանների նախագահների հանդիպումը։ Ազգային ժողովի խոսնակի գրասենյակից հայտնել են, որ մարտի 23-ից 27-ը Հայաստանի և Ադրբեջանի խորհրդարանների նախագահների նախատեսվող հանդիպման մասին հստակ առաջարկ դեռ չեն ստացել, սակայն նման հնարավորությունը չեն բացառում։ Ուժեղ և մարտունակ բանակը Հայաստանի ինքնիշխանության տարածքային ամբողջականության և անկախության ապահովման կարևորագույն գործոններից է։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Վաղար Շաքարությունյանը։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կազմավորման 32-րդ տարեդարձի արդիվ դեսպանատանը կազմակերպված ընդունելության ժամանակ։ Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցչության ղեկավարը կարևորել է բանակում իրականացվող բարեփոխումները, հատկապես հաշվի առնելով տարածաշրջանում ստեղծված վիճակը։ Հարությունյանը նշել է նաև Ռուսաստանի դերը Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ձևավորման գործում, ինչպես նաև անդրադարձել է պաշտպանական ոլորտում հայ-ռուսական գործակցությանը։ Երևանի ավականին կողմ քվեարկեց ազգային առաջընթաց խմբակցության անդամ Հայկ Մարությանի լիազորությունները վաղաժամ կեդաթարեցնելու որոշմանը նախագիծ ընդունվեց 30 կողմ 0 դեմ 0 ձեռնպատ ձայների հարաբերակցությամբ։ Հիշեցնենք, ինչպես նշված է որոշման նախագծի հիմնավորումներում, Հայկ Մարությանը բացակայել է Երևանի ավականում մինչ այժմ անցկացված բոլոր 42 քվեարկություններից։ Ամերիկյան ամենահեղինակավոր վերլուծական կենտրոններից մեկը, Արտաքին հարաբերությունների խորհուրդը, այս տարվա համար իր տարեկան կանխատեսման մեջ հավանական է համարել Հայաստան-Ադրբեջան նոր պատերազմը։ Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, սակայն, այն չունի առաջնահերթություն։ Քաղաքագիտական համայնքը համարում է, որ ադրբեջանական կողմն է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները ձգձգում, այն փակուղի մտցնելու համար։ Քաղաքագետ Արմեն Բադալյանի ձևակերպմամբ Ալիևը հասկանում է, որ Արցախի հարց կլուծվի ոչ թե այդ խաղաղության պայմանագրով, այլ Ուկրաինայում ընթացող ռազմական գործողությունների արդյունքում Ռուսաստանի ձեռք բերելիք հնարավոր հաջողություններով կամ անհաջողություններով։ Որովհետև եթե կնքվում է խաղաղության պայմանագիր, խնդիր չկա, Հայաստանում ազգային ժողովը վավերացվում է, սահմանադրական դատարանը դրական եզրակացություն է տալի, նախագահն ստորագրում և նա ուժի մեջ է մտնում, ապա դա Ռուսաստանի կողմից ընկալվում է որպես մեղմ, ասած, ոչ բարյացակամ, ոչ բարեկամական քայլ Հայաստանի և Ադրբեջանի կողմից իր նկատմամբ, որովհետև խաղաղության բանակցությունները չեն ընդանում ռուսական կողմի միջնորդության, այլ ընդանում են այս պայծառ բարեմուտքի միջնորդությամբ, ինչը Ռուսաստանն անցկալում է թշնամանք։ Քաղաքագետ Արմեն Բադալյանի ձևակերպմամբ, եթե Ռուսաստանը Ուկրաինայում կարողանա ունենալ շատ լուրջ հաջողություններ, տարածքային ձեռքբերումներ ու փակվի Ուկրաինայի հետ պատերազմական պատմությունը, դրանից հետո Ռուսաստանը ավելի մեծ ուշադրություն կդարձնի հարավային Կովկասի իրադարձություններին։ Քաղաքագետի դիտարկմամբ չի բացառվում, որ դրանից հետո Հայաստանում տեղի ունենա իշխանափոխություն, և նոր իշխանությունը ունենալով Իրանի և Ռուսաստանի աջակցությունը նորից բացի Արցախի հարցը։ Եվ ամեն ինչ կվերականգնի այնպես, ինչպես կար մինչև 2018 թվականը կամ 2020 թվականը, այսինքն այդ խաղաղության պայմանագիրը կարող է ուղղակի առ ոչինչ հայտարարվել։ Դրա համար Ադրբեջանը անդադ ձգում է խաղաղության գործընթացը, մերժելով կնքել խաղաղության գործընթացը, ինչպես նաև մերժեց այս փոքրիկ խաղաղության նորեն պայմանագիրը կնքել, որ առաջարկվեց բանակյով հետ կապակցված։ Պաշտոնապես նա մերժեց կնքելը։ Նա բանակցային գործընթացը ձգում է սպասելով Ուկրաինայի ռազմական գործընթացին ավարտին։ Քաղաքագետ Արմեն Բադալյանի խոսքով, Հայաստանը չեզոքացրեց իր հարաբերությունները Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական հարցերում, ՀԱՊԿ-ի հետ ունեցած հարաբերություններում, և հիմա ըստ քաղաքագետի արևմուտքն այնպես է անում, որ ռուսները Հայաստանից դուրս բերեն նաև 102-րդ ռազմաբազան,
Դա ըստ քաղաքագետի կարող է իրականացվել, եթե Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր կնքվի։ Այսօր փետրվարի 7-ին Ադրբեջանում արտահերթ նախագահական ընտրություններ են անցկացվում։ Ընտրատեղամասերը բացվել են ժամը 8-ին, քվեարկությունը կշարունակվի մինչև ժամը 19-ը։ Նշենք, որ ընտրատեղամասեր են բացվել նաև օկուպացված Արցախում։ Հավելենք, որ ընտրություններին մասնակցում է 7 թեկնածու, այդ թվում գործող նախագահ Իլհամ Ալիևը, որը երկիրը կառավարում է 2003 թվականից։ Ամերիկյան վարչակազմը չի կարողանա հետագա ռազմական օգնություն տրամադրել Ուկրաինային, քանի դեռ Ամերիկայի Միացյալ Նահանգների կոնգրեսը չի ընդունել 2024 թվականի ֆինանսական տարում այդ նպատակների համար լրացուցիչ հատկացումների մասին օրինագիծը։ Այս մասին լրագրողների համար հերթական առցանց ճեպազրություն ասել է Սպիտակ տան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քիրբին։ Առանց Ուկրաինային աջակցելու լրացուցիչ ֆինանսավորման ԱՄՆ-ն չի կարողանա շարունակել ռազմական օգնություն ցուցաբերել, թե կուզ միակողմանիորեն, ասել է նա։ Միաժամանակ նա հայտարարել է, որ Ուկրաինայի զինված ուժերն արդեն բախվում են զինամթերքի ու զենքի պակասի, ԱՄՆ-ից դրանց մատակարարումների դադարեցման պատճառով։ Հոկտեմբերի 7-ին Պաղեստինյան Համաս խմբավորման զինյալների հարձակումներն Իսրայելի վրա հսկայական ազդեցություն են ունեցել իսրայելցիների անվտանգության ընկալման վրա, գրում է Guardian-ը։ Ըստ Իսրայելի ազգային անվտանգության նախարարության, այդ ժամանակվանից ի վեր ներկայացվել է ավելի քան 260,000 նոր հայտ զենք կրելու արտոնագիր ստանալու համար։ Պարբերականը նկատում է, որ 300,000 պահեստազորայիններ որպես կանոն զենքերը կրում են իրենց հետ, անկախ գտնվելու վայրից։ Ամերիկացի հայտնի լրագրող եւ հեռուստահաղորդավար Թաքեր Կարլսոնը, որին վերջերս նկատել են Ռուսաստանի մայրաքաղաքում, հաստատել է լուրերն այն մասին, որ պայմանավորվածություն ունի Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հարցազրույցի վերաբերյալ։ Թաքերի խոսքով հարցազրույցը առանց խմբագրման կցուցադրվի իր Թաքեր Կարլսոն Network կայքում, իսկ ավելի ուշ X սոցիալական ցանցում, որտեղ նա հսկայական լսարան ունի, գրում է BBC-ին։ Նա շնորհակալություն է հայտնել X-ի սեփականատեր Իլոն Մասկին, որը ըստ նրա խոստացել է չարքելափակել հարցազրույցը։ Չիլիում անտառային հրդեհների զոհերի թիվը հասել է 131-ի, ավելի քան 300 մարդ անհետ կորած է համարվում։ Իշխանությունները չեն բացառում, որ հրդեհները կարող են ոչ թե բնական, այլ մարդածին լինել։ Ամենից շատ տուժել է Վալպարայսո նահանգը, երկրի նախագահ Գաբրիել Բորիչն այցելել է այնտեղ և ֆինանսական օգնություն խոստացել։ Հոլիվուդյան կինոռեժիսոր Ջեյմս Քեմերոնն ասել է, որ ինքն ու իր թիմը ավարտել են Ավատար ֆիլմաշարի 5-րդ մասի սցենարի աշխատանքները, ինչպես նաև 6-րդ և 7-րդ մասերի վերաբերյալ գաղափարներ ունեն։ «Մենք ամբողջությամբ գրել ենք 5-րդ ֆիլմի սցենարը և ես գաղափարներ ունեմ 6-րդ և 7-րդ ֆիլմի համար, չնայած հավանաբար մինչ այդ արդեն էստաֆետը փոխանցած կլինեմ»,» ասել է Քեմերոնը People Amsagrin։ 2009 թվականին թողարկված Ավատարը դարձել է պատմության մեջ ամենաշատ եկամուտ ստացած ֆիլմը։ 2024 թվականի բուհերի ընդունելության միասնական քննությունների առաջին ձմեռային փուլն ավարտված է։ Դիմորդների մասնակցությունը գերազանցել է ԳԹԿ-ի սպասելիքները։ Նախորդ տարի ձմեռային քննությանը մասնակցել էր 6856 դիմորդ, այս տարի 9672։ Միասնական քննությունների համար գործել է 43 քննական կենտրոն, որոնք տեղակայված են եղել Երևանում ու Մարս կենտրոններում։ ԳԹԿ մամուլի պատասխանատու Խաչանուշ Գրիգորյանը նկատում է, հունվար-փետրվար ամիսներին անցկացվող քննություններին մասնակցությունը բխում է դիմորդների շահերից, քանի որ նրանք, ովքեր ցանկանում են ավելի բարձր միավորներ վաստակել, հնարավորություն կունենան մասնակցելու նաև ամառային քննություններին։ Կարող են պահպանել պարզապես գնահատականը և չհանձնել, եթե դա իրենց բավարարում է ձմռանը հանձնած քննությունը։ Կարող են նորից հանձնել, չպահպանելով գնահատականը, և այնտեղ նաև մի կետ կա՝ պահպանում եմ և հանձնում եմ։ Այսինքն իրենք հանձնում են քննությունը, ցանկացած դեպքում բարձր կլինի թե ցածր կլինի, մրցույթին մասնակցում է ավելի բարձր գնահատական։ Ձմեռային քննությունների կազմակերպման հարցում եղել են որոշակի խնդիրներ, ԳԹԿ-ն տեսախցիկների գնման համար պետք է մրցույթ հայտարարեր, որը սակայն որոշակի ընթացակ արգ է պահանջում։ Ժամանակի սղության պատճառով տեսախցիկների ձեռքբերում չի իրականացվել, փոխարենը խիստ հսկողությունն ապահովել են ԳԹԿ աշխատակիցները։ Այնուամենայնիվ խախտումներ արձանագրվել են հեռախոսներից և էլեկտրոնային այլ սարքերից օգտվելու պատճառով քննասենյակից դիմորդներ են հեռացվել։ Փորձել են օգտվել այն հանգամանքից, որ ձմռան քննությունների ընթացքում լսարաններում, քննասենյակներում տեսախցիկներ չեն եղել։ Ձմռան սեզոնին մարդիկ ավելի շատ են հագնվում, այսինքն ամեն հագուստի տակ մի հեռախոս թաքցնելու հնարավորություն կա։ Իրենց ի սկզբանե հայտարարվում է, որ
տեխնիկական միջոց հայտնաբերվելու դեպքում, անկախ նրանից իրենք հասցրել են օգտվել թե չէ, իրենք պիտի հեռացվեն եւ այդպես էլ արվում է։ Փորձել ենք այնպես անել, որ հնարավորինս արդար մթնոլորտում մրցեն իրար հետ։ Ամենաշատը 5045 դիմորդ մասնակցել անգլերեն լեզվի քննությանը, հաջորդում են մաթեմատիկան 4198, հայոց լեզու եւ հայ գրականություն առարկան 3240 դիմորդով։ Համավարար գնահատականների տոկոսային հարաբերակցությունը նախորդ տարվա համեմատ ավելի քիչ է եղել։ ԳԹԿ-ում ընթանում են հաշվարկներ, գնահատականները դեռ նախնական են, վերջնական արդյունքները կհրապարակվեն փետրվարի 15-ից հետո։ Դավթաշեն, Աչափնյակ, Անաթողները 2013 թվականին տրանսպորտի գնի բարձրացման դեմ անցկացված զանգվածային բողոքի ակցիայի մասնակից ներկայից փոխքաղաքապետ Սուրեն Գրիգորյանը հայտարարեց, տրանսպորտի վարձը թանկանում է, բայց ոչ այնքան, որքան հրապարակվում է սոցարտակներում։ Հավելեց, քաղաքացին հանրային տրանսպորտից օգտվելու համար կկարողանա ձեռք բերել 1 օրյա, 1 ամսյա, երամսյակային կամ տարեկան փաթեթ՝ յուրաքանչյուրը համապատասխան վճարով։ Եթե մենք վերցնում ենք ամենօր տրանսպորտից օգտվող անձին, ինքը օգտվելու է ոչ թե շաբաթական տոմսից, մեկօրյա տոմսից, 70 րոպեի տոմսից, այլ ամսական, երամսյակային կամ տարեկան, այս պահին դրված նախագծով, եթե չեմ սխալվում, տելսելի տարբերակով 180 դրամին մոտ է։ Այսինքն 11000 դրամ վճարելու դեպքում քաղաքային հանրային տրանսպորտից կկարողանա օգտվել ոչ ավելի քան 60 անգամ։ Գրիգորյանը նկատեց, մշակվել է մի համակարգ համաձայն, որի մայրը քաղաքում, լինելու է տարբերակված մոտեցում։ Մասնավորապես հանրային տրանսպորտում երթևեկելու համար սոցիալապես անապահով քաղաքացին չի վճարի այնքան, որքան օրինակ Հայաստան ժամանած զբոսաշրջիկը։ Նրա նաև մեկանգամյա տոմս գնել ցանկացողի համար ուղևարձը կարժենա 300 դրամ։ Զբոսաշրջիկը, որը գտնվում է 1, 2, 3 կամ միգուցե մի շաբաթով Երևանում, տրամաբանություն չկա, որ ինքը ձեռք բերի ամսական, երամսյակային կամ տարեկան տոմս։ Վանքամային սակագինը, որը առաջարկվում է նախագծով, դա չի բերելու նրան, որ ինքնարժեքը փակվի։ Այսինքն, այսպես թե այնպես, համայնքային բյուջեից, բացի ուղևորի վճարած գումարից, համայնքային բյուջեից պետք է սուբսիդավորվի այդ իր ուղևորությունը, որպեսզի ինքնարժեքը ծածկվի։ Գրիգորյանը հայտնեց, եթե մի տրանսպորտային միջոցում QR կոդն արդեն վալիդացվել է, ապա օրինակ մետրոյում այդ նույն տոմսով մեկ այլ մարդ չի կարող օգտվել ուղևորափոխադրման ծառայություններից։ Նպատակն այն է, որ տարբեր մարդիկ նույն տոմսով երթևեկել չկարողանան։ Ձևավորվի, այսպես ասած, երկրորդային շուկա։ Մարդը օրինակ ձեռքա բերել 60 ուղևորությամբ 30 օրյա տոմսը, որի ժամկետը 30 օր է, հասկանում է, որ չի հասցնի, իր տոմսը սկսում է նաև, օրինակ, վաճառել, փոխանցել ինչ-որ մարդկանց ավելի փոքր սակագնով։ Հանրային տրանսպորտի միասնական տոմսային համակարգի նախագիծը ուժի մեջ կմտնի սեպտեմբերին, երբ Հայաստան կհասնեն և կշահագործվեն նոր 171 հատ 8.6 մետրանոց ավտոբուսները։ Փոխքաղաքապետը վստահեցրեց, այդ ժամանակ անհամեմատ լավ կաշխատի հանրային տրանսպորտը, և քաղաքացին ստիպված չի լինի կանգ առում երբեմն ժամերով սպասել։ Մահացել է Կարին ավանդական երգի Պարի խմբի հիմնադիր և գեղարվեստական ղեկավար Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ և Արցախյան պատերազմի մասնակից Գագիկ Գինոսյանը։ Մահվան պատճառը սրտի կաթվածն է, նա 58 տարեկան էր։ Գագիկ Գինոսյանը մասնակցել է Արցախյան պատերազմին, եղել է Լեոնիդ Ազգալդյանի հրամանատարությամբ գործող ազգագրական բանակ ջոկատի ռազմիկ, ապա 1992 թվականի օգոստոսին ընդգրկվել է արծիվ մահապարտներ հատուկ նշանակության գումարտակում։ Ազատագրական մարտերի ժամանակ ինչացրել է թշնամու երկու տանկ, մասնակցել է Մարտակերտի, Ասկերանի, Մարտունու, Լաչինի, Քելբաջարի ազատագրական մարտերին։